մեր կարծիքը կընդունանա։ Փրկարար ծառայության փրկարարական ուժերի վարչապետ պետի տեղակալ գնդապետ Վարդազարը։ Որոնողական աշխատանքներ վերջինին շարժումից ծտվել եւ արդյոք ճիշտ են տեղեկատվությունը, որ եւս մեկ դիեր հայտնաբերվել եւ նաեւ ինչպես նաեւ եւս մեկ ողջ մնացած քաղաքացի։ Ես ունեմ տվյալները 13:30-ի դրությամբ, տվյալները հետեւյալն են. 6 դիակ, 10 տուժած դուրս է բերվել պլատակների տակից։ Իսկ ձեր փորձը ինչ է ասում, որքանով հավանական որ նման այս անմարդկային պայմաններում այս շոկի ու նաև թունավորությունը հետևանքով կարողանան երկար այնտեղ դիմանալ ողջ մնացածներ պլատակների տակ։ Բոլորիս համար էլ պարզ է, որ ինչքան ժամանակը երկար է, այդքան ողջնալու հավանականությունը գրեթե 0 է։ Իշնում են, որ իշնում են։ Ինչն է խնդիրը, որ նշում են, որ դանդաղում են այնուամենայնիվ քննադատությունները, ինչու՞ դանդաղում են աշխատանքները, արդյոք դա պայմանավորված է նաև այդ հանգամանքով, որ տակա ողջ մարդկանց դրդերի հավանականությունը մեծ և դոզերով հնարավոր չէ աշխատել։ Փրկարական աշխատանքները չի դանդաղում, այստեղ հաշի են առնում ռիսկերը, անվտանգության կանոններ կա, պիտի վերացնենք ռիսկերը, որ կարողանանք գործել։ Շինության փլուզման վտանգ կա, երկաթբետոնե կոնստրուկցիաները կան կախված, դրանք պիտի հեռացնենք, վերացնենք, որ կարողանանք կատարել փրկարական աշխատանքներ։ Բացի դրանից, տրակտոր աշխատելուց, փորելուց հնարավոր է նաև դիակները վնասեն։ Փորձում ենք խուսափել նման դեպքում։ Ինչ է պատճառը, որ նաև ձեռքով են աշխատում փրկարարները, հարազատները դժգոհում են, որ չեն կարողանում նորմալ որոնողական աշխատանքներ կատարել։ Այն վայրերում, որտեղ գործիքը դժվար է հասցնել, շատ արագ կարելի է ձեռքով աշխատանքներ իրականացնել։ Պարզ գործիքներով իրականացնում ենք այդպիսի աշխատանքներ։ Կարմիր խաչից 102 կամավորներ և 15 կամավորներ Ռոմայից, Ռոմա կազմակերպությունից։ Իսկ ուղղակի պարզապես քաղաքացիական կամավորներ կան և ինչպես է այդ կոմունիկացիան իրականացվում փրկարարների ու կամավորների միջև։ Տեղում ծավալվել է օպերատիվ շտաբ, կամավորները մոտեմ են օպերատիվ շտաբ, հաղորդում են, որ կարող են մասնակցել աշխատանքներին, եթե դրա անհրաժեշտությունը կա, նոր կամավորին ուղարկում ենք, համապատասխան հագուստ հանդերձանքով ուղարկում ենք։ Ողջ գիշերվա ընթացքում շարունակվել են։ Իհարկե, իհարկե, մենք նաև կազմակերպել ենք հերթափող, որտեղ անընդհատ երկար ժամանակ աշխատել փրկարարները չէին կարող։ Իսկ հատկացի հատուկ տեխնիկայի շներ կիրառվում են, մենք նկատեցինք նաև շները։ 3 շները կիրառեցինք, որոնական աշխատանքներում ուղղակի ծուխը, որ շատ թույլ չէր տալիս շներին որոնում իրականացնել, շատ արդյունավետ չէր։ Քիչ առաջ այն խոսնակն ասաց, որ շները հետք են գտել, այդ դրանից նորություն կա այս պայմանը։ Տեղեկություն չունեմ, չեմ կարող հաստատել։ Հրդեհ մի քանի օր դեռ հնարավոր չլինի, չէ՞, ամբողջությամբ մեկուսացնել։ Հրդեհի տարածում չունենք, բայց տեսնում եք, ծխող ոճախներ կան, դրանք պլաստմասե իրեր են, շորեր են, որոնք հնարավոր է անընդհատ բռնկվեն ու տարածում չունենք ուղղակի։ Հիմնական օջախը այդպես էլ էս պայի դրությամբ դեռևս մեկուսացված չէ, չէ՞։ Հիմնական օջախը բարձրակ շինություններ, այդտեղ հրդեղ չունենք այս պային։ Ծխացող օջախներ են ուղղակի։